աշխատում դու գործատու ես։ Մենք ուզում ենք ընկեք այդ պայմանագիրը։ Դուք արդեն գիտեք, որ իմ երամսաժամկետը լրանալու վրա, ես արդեն պետք է արա կազմակերպեմ ընդ ձեր պայմանագիրը, որ օրինական լինի իմ գտնվելը։ Ընդ որում երկու տարակակում 3 եւ այլն, այ օրենքի եթե կարելի ասել աբսուրդությունը կանոնը նրանով, որ աշխատանքային պայմանագիրը կարող ենք ընդ երկու տարակակետը, բայց մենք ես նեկը կընկեի 1 տարակակետը, որը դանդին էլ դնաց չպաճառեի։ Կգան հետո ես ասելի 1 տարակակետը կկնքվի։ Ընդ որում 1 տարակակետը նշվում է սկսած այն օրվանից, երբ անձը մուտք է գործել Ռուսաստանի դաշնության տարածք։ Начиная с того дня, когда он уже, այսինքն ուզում ասեմ, այդ 90 օրը ժամկետ դուրս է գալիս, որ 30 ամիսը հանում ենք 90 օրը, ստացվում է արդեն մնացած 9 ամիս։ Փաստացի 9 ամսով ենք ինքը մի ամիս հետո նոր գործ ճարի օրինակի համար։ Լիքը պրակտիկ հարցեր կան, դրա համար այդ 1 տարին այն առավելագույն ժամկետն է, որ անձը կարող է գտնել։ Մի խոսքով, դրա համար գումարտ վճարում է գործատու։ Չէ, դրա համար չի կարող։ Այսինքն հարդ նկատի ունենք, ասենք շինարարական կազմակերպությունը հիմնականում գնում է շինարարություն անելու այդ խոպանչիները, այսպես ասած։ Այդ շինարարության կազմակերպության ղեկավարը բնականաբար ըստ օրենքի հիմա պիտի բոլորի հետ պայմանագիր կենք աշխատանքը։ Ինքը այն ինչ չի կատարվել։ Չի կատարվել։ Միգուցե ինքը դատարանը հարկային դաշտից խուսափել համար, հարկային դաշտից խուսափել համար։ Ինքը պատարագաճարի իրանց համար եկամուտային հարկ։ Պատահոտ են ալոկ, այն ինչ որ մենք վիճարում ենք հիմա 20%, Ռուսաստանի 13% եկամտային հարկ։ Այսինքն ստացվում է, որ եթե գործատուն հանդիսանում այդ դեպքում նավոգու վեպակեն, հա, գործակալ, որ ինքը վիճարում է իր աշխատողի համար եկամտային հարկ։ Այսինքն դուրս է գալիս, որ ինքը այնուամենայնիվ ընդունենք 50,000 ռուբլի աշխատավարձը կազմելու 50,000 ռուբլի 13%-ը ինքը պետք է վճարի պետությանը։ Ունի 5 աշխատող, 5 աշխատողի համար յուրաքանչյուրի համար պետք է վճարի 13% իր ունեցած աշխատավարձից։ Դա հիմա որ այս օրենքից